Բարև ձեզ, Իրավունք TV-ն այսօր հյուրընկալել է երգահան Աննա Հովմերին։ Շնորհակալություն մեր հրավերելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Դուք երգեր ունեք գրված Արցախի մասին։ Այսօր ինչ զգացողություն ունեք այս կապիտուլյացիայի ժամանակաշրջանում։ Գիտեք, միշտ շատ դժվար է գրել երգեր Արցախի մասին մանավանդ, ընդհանրապես հայրենիքի մասին, որովհետև այդ երգերը պետք է լինեն շատ անկեղծ, հնարավորինս չափով անկեղծ։ Այդ երգերը ես գրել եմ պատերազմի ժամանակ, երբ որ 44 օր մենք կարծես թե չէինք ապրում և ամեն օր մտածում էինք, թե այս օրը լինելու է վերջին օրը և հաստատ մենք պետք է անպայման հաղթենք։ Եվ այդ ժամանակ, չնայած որ շատ բարդ օրեր էր և երևի թե այդքան էլ մուսայի ժամանակը չէր, բայց ինձ մոտ հակառակներ, շատ էի գրում բանաստեղծություններ և երգեր։ Երգեր Արցախի մասին, երգեր մեր զինվորների մասին, երգերից ոմանք հնչեցին հայրենիքի փրկության շարժման ընթացքում, նկարահանվեցին շատ գեղեցիկ տեսահոլովակներ, չգիտեմ, ու ես դեռ գրում եմ այդ երգերը, որովհետև ինձ համար նոյեմբերի 10-ից սկսած մինչև այսօր կարծես թե այլ թեմաներով գրել դեռ չի ստացվում։ Մինչև 2018 թվականը չէիք զբաղվում քաղաքականությամբ, ինչ ստիպեց ձեզ զբաղվել։ Գիտեք, սա ես չէի անվանի ճիշտ ասած քաղաքականություն, ինչու, որովհետև ես կարծում եմ, որ սա այն թեման է, որ յուրականչուր հայ, ով մտահոգ է իր երկրի համար, ով մտահոգ է իր հայրենիքի համար և տեսնում է, թե ինչ է կատարվում, չի կարող անտարբեր լինել, թե սա անպայման չէ լինել քաղաքական գործիչ, որպեսի այսօր շատ ակտիվ մասնակցել քաղաքական իրադարձություններին, առաջին հերթին պետք է լինես հայ։ Իսկ քաղաքական գործիչ կարող է լինել, բայց լինես պասիվ։ Այո, այո, միանշանակ։ Առաջին հերթին պետք է լինես հայ, պետք է լինես հայրենասեր, պետք է հասկանաս, որ եթե դու չմասնակցես այդ իրադարձություններին, եթե դու ակտիվ չլինես, սա ախր քո հայրենիքն է, քո երկիրն է, դու պարտադիր պետք է մասնակցես, լինես այդ իրադարձությունների մեջ, պետք է ինչ-որ քո դերը լինի անպայման և պայքարես, որովհետև սա քո հարցն է, անձամբ յուրաքանչյուր այն մարդու հարցն է, ով ապրում է Հայաստանում, որովհետև այլ ձև ես չեմ հասկանում։ Ես մինչև 2018 թվականը ընդհանրապես քաղաքականությունից ոչ թե չէի խոսում, այլ եթե դուք նայեք օրինակ իմ Facebook-յան էջը, այնտեղ բացի հումորից, բացի ինչ-որ երգերից, երաժշտությունից, այլ գրառումներ երբեք չեն եղել։ Արվեստից հետո մի անգամից անցումը քաղաքականություն դժվար չէ։ Քաղաքական պայքար։ Հա, ես փորձում եմ հնարավորինս չափով համատեղել, որովհետև ես ինձ առաջին հերթին համարում եմ երգահան, դա իմ մասնագիտությունն է, դա իմ աշխատանքն է։ Անցում կատարելը, գիտեք, անձամբ ինձ մոտ եղավ շատ միանգամից և աննկատ, ես էլ չզգացի ինչպես դա եղավ, 2018-ից այս կողմ դեռ չկա օր, որտեղ որ չկա օր, երբ ես չգրեմ քաղաքականության մասին, չգրեմ ինչ-որ քաղաքական գրառում չանեմ, չմասնակցեմ որևէ հավաքի կամ, չգիտեմ, այնտեղ ժողովների կամ տարբեր տեսակի միտինգների։ Ձեր էջում տեղադրել եք Սերժ Սարգսյանի խոսքերը՝ ներդաշնակություն և տրամաբանություն, արդյոք կա այսօր այդ ներդաշնակությունը, տրամաբանություն պակասում է այսօր։ Գիտեք, այսօր այնքան շատ բան է պակասում, այո, իրականում Սերժ Սարգսյանը այն լեգենդար մարդկանցից է, նա կենդանի լեգենդ է, այն լեգենդար մարդկանցից է, ով այսօր ապրում է մեզ հետ, մեր կողքին և մենք պետք է հպարտ լինենք, որովհետև շատ քիչ հերոս է մնացել այսօր։ Եվ Սերժ Սարգսյանի ամեն խոսքը ունի խորություն, ունի շատ մեծ իմաստ։
բոլորի համար գաղտնիք չէ, որ Սերժ Սարգսյանը շատ իմաստուն քաղաքական գործիչ է, շատ իմաստուն մարդ է, իմաստուն անձնավորություն է, չափից շատ բարի, չափից շատ մեծահոգի և չափից շատ համեստ։ Ինչ վերաբերում է իր խոսքերին, ապա այո, իհարկե պակասում են այդ խոսքերը, պակասում է ներդաշնակությունը, դուք տեսնում եք, ներդաշնակություն չկա ոչ ոքի մոտ, ինչ որ, չգիտեմ, խառը, ալեկոծված իրավիճակները, բոլորը ներվային են, նյարդային են, բոլորը ջղայն են, բոլորը ինչ որ փորձում են, չգիտեմ, անհասկանալի մրցակցության մեջ մտնել, փորձում են իրար վրա սխալ բաներ խոսել իրար մասին, դա նրանց է, որ մենք 3 տարի առաջ բաժանվեցինք սևերի և սպիտակների, չոր անհասկանալի գույների, բայց իրականում բոլորիս գույնը եռագույնն է։ Տրամաբանություն չկա, որովհետև երբ որ դու նայում ես, թե այն ժողովուրդով մեղադրում էր Սերժ Սարգսյանին, այն բանի մեջ, որ Սերժ Սարգսյանը չի վերցրել 400 նշանակություն չունեցող հեկտար հող, այն բանի համար, որպեսի փրկի գետ 1 զինվորի կյանքը, նրանք մեղադրում են իրեն դրա համար, մեղադրում են 74 ուրեմն հերոսների մահի մեջ, հա, բայց չեն մեղադրում կապիտուլյանտ Դավաճանին, ով հանձնել է Արցախի 75%-ը և ում պատճառով զոհվեցին 5000-ից ավելի։ Չէ, նախկիներն են մեղավոր, կա պատասխան, նախկիներն են մեղավոր, անեկդոտ է արդեն դարձել այդ հարցը։ Այսինքն այստեղ կտրեն տրամաբանություն իսկապես չես կարող։ Ես անձամբ ես փորձել եմ շատ անգամ փնտրել այդ տրամաբանությունը, բացատրել մարդկանց, պարզապես լսելու ունակություն չունեմ։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր, երբ ասում են նախկիններն են մեղավոր, Լևոն Տեր-Պետրոսյանը այդ նախկինների շարքում չկա։ Դե դրա համար նորից եմ կրկնում, Սերժ Սարգսյանի խոսքերը այսօր արդիական են և իսկապես չկա դրամաբանություն։ Ինչպես կարող էր Սերժ Սարգսյանը, ով ամբողջ իր կյանքը նվիրել է այս պետությանը, այս երկրին, այս հայրենիքին, ինչպես կարելի այդ մարդուն ինչ-որ մեղադրել, կամ որ ճորո-ճորո, չգիտեմ, ինչ-որ բաներ են գրում Facebook-ում ինքնահաստատվելու համար, Սերժ Սարգսյանին մեղադրելով այս կամ այն ինչ-որ բանի մեջ, սա նորմալ չէ։ Ոչ մի փաստ չկա։ Ոչ մի փաստ չկա։ Թեթակալում են, ազատ են արձակում։ Այս 3 տարվա մեջ ոչ մի փաստ դուք չեք գտնել։ Եվ մենք չենք բամբասանքով կառավարել երկիրը և բամբասանքով ձերբակալել մարդկանց, խաղալ մարդկանց ճակատագրի հետ, դա որքանով է, հա։ Դե հենց դա եմ ասում, որ սա պարզապես, չգիտեմ, սա նոնսենս է, սա այնքան անտրամաբանական երևույթ է, որ ուղղակի գժվում ես, ասում ես, լավ, այս մարդը մեղկա, որ չի հասկանում, իսկապես ինքը մեղկա, որովհետև նա թույլ է տալիս, որ իրեն խաբեն։ Ես չգիտեմ, եթե իրենց հարցնես Նիկոլ ինչ է ձեզ արել, իրենք չեն կարող պատասխանել, որովհետև իրենք ասում են կարևորը նախկինները չլինեն, կարևորը նախկինները, իսկ երբ որ հարցնում ես, իսկ նախկինները քեզ ինչ են ասում, իհարկե նույն պլաստինկան, թալան, ես շատ գիտեմ ինչ, հա, մատնացության անուն դղյակներ, այո, բայց երբ հարցնում ես հենց քեզ նախկինները կամ հենց քեզ Սերժ Սարգսյանը ինչ է արել, իրենք չեն կարող պատասխանել, իրենք չեն կարող պատասխանել։ Եվ եթե, ժողովուրդ ջան, եթե դուք ասում եք, որ նախկինները մեզ թալանել է, Սերժ Սարգսյանը մեզ թալանել է, այստեղ 2 տարբերակ կա, կամ դուք լավ էլ ապրել եք Սերժ Սարգսյանի օրոք, որ ինչ-որ մի բան ունեցել եք, որ ձեզ թալանել են, բայց քանի որ ձեզ ինչ-որ մեկը գցել է, դուք որոշել եք, որպեսի կներեք ժարգոնի համար, ձեր լոխությունը թաքցնելու համար, դուք փորձում եք հիմա ամեն ձեր այդ թուլությունները բարդել Սերժ Սարգսյանի վրա, սա առաջի տարբերակն է, երկրորդ տարբերակը Սերժ Սարգսյանը երևի մտել է ձեր տան, չգիտեմ, խոհանոցը և գողացել է օրինակ ձեր տան շերեփը, միայն այս 2 տարբերակների ընթացքում է տրամաբանությանը մոտիկ, եթե այդպիսի բան եղել է, ասեք, խոսեք, 3 տարվա մեջ ձեզ տրված էր հնարավորություն ապացուցելու, որ Սերժ Սարգսյանը թալանել է այս երկիրը, ինչու մինչև այսօր նման գետ 1 դատ չկա, գնացեք խոսեք, ձեր թագավորին բերել եք, որպեսի արդարություն լինի, դե ուր եք, ժողովուրդ, ինչ կապ ունի Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանը կապ չունի, բայց փոխարենը ամառվանից արդեն սկսվեց այս պայքարը,
ազգայինի դեմ, երբ որ եկեղեցու պատմությունը սկսեցին, հետո հայ գրականությունը, հետո մտան արվեստ, մշակույթ, եւ այդպես հուզանք եւ զանգը բոլորս ենք հիշում։ Իհարկե, իհարկե, գիտեք, ընդհանրապես մշակույթի մասին ես որպես մշակույթի մարդ կարող եմ ասել, որ այս 3 տարվա մեջ Դա էլ է Սերժ Սարգսյանը մեղավոր։ Այս դա ուզում ասել, որ 3 տարվա մեջ, եկեք հիշենք, հա, մինչ 2018 թվականը մենք ինչքան մշակութային ծրագրեր ենք ունեցել։ Մշակութային միջոցառումներ, համերգներ, պետական համերգներ այնել բարձր մակարդակի, այսինքն երրորդ նախագահը եւ իր լուսավոր առաջին տիկին Ռիտա Սարգսյանը միշտ ուշադրություն էին դարձնում մշակույթի ոլորտի վրա, Եվ սա ոչ ոքի համար գաղտնիք չէ։ Ես ցավում եմ այն մշակույթի մարդկանց համար, ովքեր օգտվել են միշտ այդ միջոցառումներից, մասնակցել են այդ միջոցառումներին, բայց հետո 2018-ին մերժեր Սերժին էին անում։ Հետո էլի հակառակը հետ էին։ Հետո փոխվեցին, շատ ամոթ է, ի դեպ ասեմ, ինչ վերաբերում է մշակույթին, դուք հիշեցրեցիք այդ զանգ ինչ էր, ինչ զիբիլ էր, այսպես ասած, սա իրենք համարում են մշակույթ, սա իրենք համարում են, որ սա երևի բարձր, չգիտեմ, մշակույթին արժանի ինչ-որ բեմադրություն է կոչվելու մշակույթ, քանի որ ես տեղյակ եմ, որ նույնիսկ մեծ ֆինանսավորում է ստացել այդ բեմադրությունը, Ինչ ասեմ, խայտառակություն է, 3 տարվա մեջ չկա ոչ մի նորմալ մշակութային ծրագիր։ Վերջերս դեռ չկա մշակույթ, ներողություն, եթե չկա մշակույթ, չէ՞ որ մշակույթը ազգի դեմքն է, չէ՞։ Մշակույթն է ներկայացնում ազգին։ Վերջերս Լեռնային Հայաստանի 100-ամյակն էր, եւ բացի ուժեղ Հայաստան-Ռուսաստանի այդ շարժումից, որ նախաձեռնել են ազգի ձայնի հետ, ոչ մեկ չհիշեց։ Նու կարող եմ ինչ-որ շրջաններում հիշեն։ Միջոցառում չեղա, ոնց կարելի նշտեին մոռանալ։ Ուր են մեր կառավարության անդամները, ինչպես կարելի է։ Ես համոզված եմ, որ նշտեին ֆաշիստ են անվանում, նշտեին մոռանում են, բայց խոսում են առևտրատնտեսական հարաբերությունների մասին Թուրքիայի, Ադրբեջանի հետ։ Սա ի՞նչ է։ Տեսեք, սա այն է, որ այս իշխանությունը եկել է, որպեսզի վերացնի հայ ազգին։ Այսինքն, որպեսի քանդի մշակույթի ոլորտը, որպեսի քանդի ազգայինը, ազգային մտածելակերպը, որպեսի քանդի հարաբերություններ Ռուսաստանի հետ, որպեսի ընկերանա թշնամու հետ, և նրանք բազմիցս անգամ ասել են, որ վատ չեր լինի, եթե մենք ընկերանանք թուրքերի հետ, հա՞։ Սա այն է, որ այս մարդը, այս կապիտուլյան դավաճանը ասել է, որ Արցախի հարցը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանցի ժողովրդի համար, բայց իտոգում ինչ ստացվեց, որ ընդունելի եղավ միայն իրենց համար։ Այսինքն իրենց PR գործակալներն են։ Իրենք իրենց համար են աշխատում, իշահ իրենց։ Եվ այդ ազգայինը ցավոք շատ մարդիկ, մենք տեղյակ չենք փաստորեն, որ մեր երկրում կան հայեր, ովքեր ընդունում են դա, ովքեր համամիտ են, որ թուրքը մեզ թշնամի չէ, որ թուրքի հետ կարելի է շատ լավ ապրել։ Խրպատերազմը նոր է վերջացել, մի քանի ամիսներ են, ընդամենը 7000 զոհեր, եռավլուրը լիքն է։ Գիտեք, եթե երիտասարդներով եւ ոնց կարող ես Թուրքին ընդունել։ Շատ հանգիստ։ Եթե պատերազմից հետո այդ մարդիկ չեն արթնացել, ուրեմն իրենց մեջ կար այդ թուրքականը։ Այսինքն ես կցանկանայի, որպեսզի մենք ընդհանրապես ստուգենք այդ մարդկանց գեները, որովհետեւ եթե այսքանից հետո դու դեռ կանգնում ես Գորմես Նիկոլ ու ծափ ես տալի իրեն, երբ որ նա անվանում է Ալիևին կիրթ եւ կառուցողական, երբ որ նա ասում է, որ թշնամու հետ պետք է ընկերություն անել, հա, ինչ որ հարաբերություններ ստեղծել, եւ դու ծափ ես տալիս, երբ որ Եռաբլուրում 5000 տղա է պարկած, ես ինչ ասեմ այդ մարդկանց, այդ մարդիկ հայ չեն եւ իրավունք չունեն հայ համարվել ընդ։ Հետո գերիների հարցն է, այնպես հոխորտալով Պուտինից են պահանջում, որովհետև նախ իրենք մինչ դա ինչ են արել գերիների վերադարձի համար, ոչինչ։ Դա եթե արել է, ուրեմն այդ վերադարձի մեջ մեծ դեր ունի Ռուսաստանի Դաշնության նախագահը, եւ իրենք կարծես թե գիտեք, ասենց թքած ունեն։ Այս պատերազմը ոչ թե Ռուսաստանի Դաշնության ղեկավարներ կառավարներ երկրի, ինքը պետք է պատասխանատու լինի յուրաքանչյուր երիտասարդի կյանքի համար, չէ՞, որ ինչ զոհվեցին հանուն հայրենիքի։ Պատասխանատվություն չկա։ Այն մարդը, ով
ում առաջադրվել էր, այսինքն առաջարկվել էր ներողություն, որ պատերազմը կանգնեցնի երկրորդ օրը, երրորդ օրը, բազմիցս դա խոսում էին, եւ Ռուսաստանի, թե Ռուսաստանի Դաշնությունը, թե արդեն բոլոր միջազգային մասնագետները դա հաստատում են, որ այդ մարդուն առաջարկվել է պատերազմը կանգնեցնել։ Նա ինչ էր ասել։ Նա ասել էր, որ եթե ես այդպես է արդարանում, որ եթե ես ուրեմն վերադարձնեի ինչ որ կամ համաձայնեի եւ տայ մեկ շրջանը, ինձ կասեին դավաճան։ Այսա տրամաբանությունը, այսինքն դու 75%-ը տալիս ես, դու 5000, հա, դու դավաճան չես, բայց այն ժամանակ վախեցար դավաճան լինելու, սա խաղ է, սա ընդամենը շոու է, քանի որ մարդը այնքան է ստում, որ ինքը արդեն խճճվել է իր ստերի մեջ։ Ես ցավում եմ, որ գիտեք, պատմության մեջ առաջին դեպքն է Հայաստանը, որ կապիտուլյացիա ստորագրած, ուրեմն դավաճանը, կապիտուլյանտը դեռ մնացել է աթոռին եւ դեռ հատատաներ է տալիս եւ շարունակում են նույն պլաստինկին, ասում է Սերժ Սարգսյանը, նախկիններն են վաճառել այդ հողերը 30 տարի առաջ, կապիտուլյացիա են ստորագրել։ Կապիտուլյացիա ստորագրել են Ալիևն 30 տարի չէր։ Սա ի՞նչ դրամաբանություն է։ Սա խայտառակություն է։ Դրա համար ես զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր որ դեռ հավատում են իրեն։ Լավ, իրենք ստորագրել են։ Բա ինչի թույլ տվեց, որ այդքան զոհ լիներ։ Թող կասեսներ պատերազմը։ Իհարկե, գիտեք, երկրորդը ես ձեզ հավատացնում եմ, որ եթե նման փաստաթուղթ գոյություն ունենար, որտեղ որ լիներ Սերժ Սարգսյանի ստորագրությունը, ով իբր կստորագրեր կապիտուլյացիան, ես ձեզ հավատացնում եմ, որ այսօր այս դեղին լրագրողը արդեն 1000 անգամ այս թուղթը ասենց բոլորի մոտով ման կտար, չգիտեմ, կկպցներ փողոցի շիտերին, գովազդային, որպեսզի բոլորը դա տեսնեին։ Սա սովորական ավանտյուրա է։ Սա այս ապրանքը պարզապես սովորական էժան պոպուլիստ ավանտյուրիստ է, ով փորձում է այսօր պահել իր աթոռը այն բանի համար, որ չդատվի։ Որովհետև նա գիտի, հենց այս աթոռից ինքը դուրս է գա, միանգամից իր տեղը բերթում է, իր տեղը շուտվանից է բերթում։ Ասեմ ավելին, բերտնել է քիչ իր համար։ Իր նման ստոր դավաճանը պետք է հրապարակում, իրեն պետք է կախահան հանել։ Եվ այնտեղ պետք է բոլորը, ինչպես ճիշտ ասեց մեկ անգամ Տիգրան Քյոսայանը, իդեպ, պետք է բոլորը սենց անցնեն ու տեսնեն, թե ինչպեսին է լինում իսկական դավաճանը, եւ պետք է բոլորը թքեն իր վրա։ Սա է իր ապագան, սա իր արդար դատն է։ Այդքանը։ Էշով եկել էին ետևից Զավեշտի է հասնում, հա, Զավեշտի է հասնում։ Դուք պատկերացնում եք, Հայաստանի որևէ ղեկավար երբեք նման ձևով ստորացված չի եղել։ Երբեք։ Այսինքն դու այնքան չունես արդեն ինքնասիրություն, որևէ ղեկավարի կանիշ, հա, որ արդեն քո հետևից շով են գալիս, հա, սա խայտառակություն է։ Ու դե գիտեք, իր համար դա նորմալ է, որովհետև ասես ասեմ, իր վրա թքում են, ասում անձրև է գալիս։ Ես սենց երևույթ իմ կյանքում չեմ տեսել։ Ես ամաչում եմ, որ մենք սենց այդ ձևով խայտառակ եղանք ամբողջ աշխարհով մեկ։ Միջազգային հանրությունը, որ ինձ զանգում են տարբեր երկրներից իմ ընկերները, հարցնում են, հայեր, ես սրան ոնց եք պահել, էլի մինչև հիմա, չեք ամաչում։ Այս մարդը այսքան ձեր գլխին սարքեց, դուք դեռ իր պահ։ Ես չգիտեմ ինչ պատասխանեմ։ Ես ամաչում եմ իսկապես։ Առաջի կանտրություններն ինչպես եք վերաբերվում կանալիկ։ Գիտեք, անձամբ շատ ոնց ասեմ, ոչ թե վատ, բայց հավատքա, որ ինչ որ բան կփոխվի, ինչ որ։ Ես վստահ եմ, որ նա կփորձի անպայման գնալ կեղծիքների, անպայման, որովհետև այդ իրը առանց դրա չի կարող ապրել։ Այսինքն նա իր ամբողջ կյանքում ամեն ինչ կեղծում է։ Եվ ինչու ոչ, ինչն է ինձ ստիպում մտածել, որ նա չի կեղծի։ Ինչ է արել ինչ որ մի բան, որ ես ասեմ, չէ, լավ, նա տղամարդ է, նա չի անի։ Չկա տենց բան։ Իհարկե կփորձի կեղծել։ Ինչ վերաբերում է հանրապետական կուսակցությանը, դուք լավ գիտեք, որ հանրապետականը մինչև վերջին օրը հայտնում էր իր դիրքորոշումը, որ չի ընդունում այն, որ ուրեմն ընտրությունները պետք է լինեն իր օրոք, հա, բայց քանի որ վերջում տեսանք, որ այլ տարբերակ պարզապես չկա,
բնականաբար մենք էլ ենք մասնակցում եւ ես շատ մեծ հույս ունեմ, որ հանրապետական կուսակցության անդամները, այս նոր թիմը, որ հավաքված է այսօր հանրապետական կուսակցությունում, դա հրաշալի երիտասարդություն է, իսկապես հրաշալի, խելացի, հայրենասեր, ինչի ամենակարևորը, ազգային եւ արդար եւ շատ անկեղծ եւ շատ հայրենիք սիրող, այ բարեր չեմ գտնում, որպեսզի իսկապես բնութագրեմ այն երիտասարդությանը, ովքեր այսօր համախմբվել են Սերժ Սարգսյանի շուրջ։ Ես միայն ուրախ կլինեմ, եթե իրենք կարողանան ընդհանրապես ողջ ընդդիմադիր դաշտից, եթե բոլորն էլ լինեն, մտնեն ազգային ժողով կամ հաղթեն, դա հաղթանակ է լինելու, որովհետև ես ճանաչում եմ գրեթե բոլոր ընդդիմադիրներին եւ ոչ մի կասկած չունեմ իրենց հայրենասիրության մեջ։ Միայն ուրախ կլինեմ եւ հաղթանակ եմ մաղթում։ Ստեղծագործական ծրագրեր ունեք հետո՞։ Այո, իհարկե։ Այնպես է ստացվում, որ այս վերջին շրջանում ես ավելի շատ զբաղվում եմ այս քաղաքական իրադարձություններով, որը որ մի փոքր անհասկանալի իմ ռուսական էստրադայի երգիչների համար, քանի որ իրենք չեն հասկանում այստեղ շատ ինչ է կատարվում, եւ մեկ-մեկ որ ուրեմն երգեր խնդրում են, ես ինձ մի ձև գրում եմ, այլ տարբերակ չկա։ Իդեպ շատ ուրախ եմ, որ իմ երկերը գոնե Ռուսաստանում շատ-շատ ճանաչված, ուրեմն հիթերում առաջի տեղն են զբաղեցնում, երկիչներս վերցնում են մրցանակներ, ինչի համար շատ ուրախ եմ, գոնե այս ձևով ինչ որ կարողանամ Հայաստանի պատիվը բարձր պահել։ Առաջիկա իհարկե նոր երգեր են թողարկվելու, շատ հայտնի ճանաչված երկիչների կողմից, այդ առումով աշխատանքը եռում է։ Թեման դե ռուսների համար իհարկե սեր սովորական հա թեմաներ, հայերի համար ունեմ երգ Շուշիի մասին, Արցախ, Հայաստան, ինչպես միշտ։ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ շարժման, ինչպես եք վերաբերում, Ռուսաստանի հետ են նրանք տեսնում ապագան, մեր բարեկամությունը, ինչը 3 տարի առաջ մերժվեց մեր երկրում։ Մեր երկրում, հա, 3 տարի առաջ շատ բան մերժվեց։ Հիմա մոտիկություն են անում, բայց մերժվեց։ Գիտեք, երկրի ամոթ է, մենք առաջին ազգն ենք, ով ընդունել է քրիստոնեությունը։ Նախ, առաջինը պետք է անպայման մեծ դեր ունենա մեր կյանքում, եկեղեցի։ Հետո ուժեղ բանակ եւ երրորդը ույթ, ինչպես խոսեցինք արդեն, եւ չորրորդը փայլուն դիվանագիտություն, դիվանագիտական կապեր մեր ստրատեգիկ կամպանիոնների հետ, հա, իսկ Ռուսաստանը մեր միակ ստրատեգիկ պարտներն է, եւ ես միայն ուրախ եմ, եթե լինի ինչ որ մի շարժում, ես ճիշտ ասած այդքան ծանոթ չեմ իրենց ծրագրերին, բայց միայն անվանումը շատ լավն է, եւ եթե իսկապես մտքերը եւ ցանկությունները արդար են այդ շարժման մոտ, ուրեմն շատ լավ կլինի, որտեղ Ռուսաստանը նորից եմ կրկնում այն երկիրն է, ում հետ մենք չպետք է փչացնենք մեր հարաբերությունները, հակառակը մենք ունենք քանի տարվա ընկերություն, դարերի եկած ընկերություն։ Շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ։